Սուրբ Հովհաննեսի հայրապետի ուխտի օրը հայտարարվեց նրա գահակալության 1300-ամյակի նվիրված միջոցառումների շարքը։ Այս տարի նախատեսվում է հայրապետին վերաբերվող գրքերի վերահրատարակություն, նրա կիսանդրի քանդում և տեղադրում մատուր զանգակատան վրանորոգում, ինչպես նաև մարզի ղեկավարի հովանավորությամբ Հոռոմայրի վանական համալիրի կազմում ընդգրկված Սուրբ Նշան եկեղեցու վերին հատվածի վերակառուցում։ Սրանք ի վերջո մեր պատմությունն են, որ Հոռոմայրի Սուրբ Նշան եկեղեցու շարունակությունն է արդեն այս վերևի սարահարթի վրա գտնվող, որով մեկը մյուսի հետ կապ ունեն։ Եվ նաև, ինչպես գիտեք, միջնադարից դեռ հետիոտի մարդկանց քայլելու ճանապարհ եղել։ Եվ մենք այսօր վերականգնելով այս եկեղեցին, ուղղակից է, որ վերականգնում ենք Սուրբ Հովհաննես Օզնեցի հայրաբերին առնչվող նաև այս սրբավայրը, որովհետև այն հրաշքները, որ տեղի են ունեցել, հրաշքներից մեկն էլ այստեղ է տեղ ունեցել, որով հույն ազգությամբ Վասիթ իշխանը, որ իշխան է եղել, և բերել է մի նամակ իրենց պատրիարքից, որի մեջ զրբարդություններ են գրված, հերուրանք և այլն, այդ հանձնելու պահին ձեռքը քարացել է այդ իշխանի և հիվանդացել է և անդրադարձել է ի վերջո, որ ինքը չի կարող բուժվել երբեք, քանի որ Սուրբին հասցեին հերուրանքներով նամակ է բերել։ Աղաչել խնդրել է Սուրբին, որ բուժի իրեն, և Սուրբը բուժել է, բուժել է, և ինքը դարձի եկել, դառնալով հայաստանյաց առաքելական եկեղեցու վանական, և այստեղ կառուցել այս ճկնարանները, և այստեղ ապրել ու այստեղ միաբանություն է ձևավորվել։ Եվ Սուրբ Հովհաննես Օզնեցի հայրաբերը, բուժելով նրան, ուրեմն նրա հրաշքներից մեկն էլ այստեղ է կատարվել։ Ուրեմն Սուրբ Հովհաննես Օզնեցի հայրաբերի 1300-ամյակի նվիրված միջոցառումների շրջանակում, ահա այս երկու մատուռները, մատուռների վերականգնման աշխատանքները ստանձնեց մեր հարգարժան Լոռու մարզբետ Արթուր Նալբանդյանը։ Սեպու Սրբազանի խոսքով, այսպիսով հարյուրավոր տարիներ մոռացության մատնված պատմությունը վերականգնվում է։ Մենք արդեն կարողանում ենք ավելի լիրավ տեր կանգնել մեր պատմական այն ժառանգությանը, որ թողել են դերևս վաղ շրջանից միջև մեր օրերը, մեր նախնիները։ Հապայի ով, եթե ոչ մենք լորեցիներով, չփորձենք վերականգնել այն ամենը, ինչ պատկանում է լորվա աշխարին, գուգարած աշխարին։ Նախաձեռնության հեղինակ Մարզպետ Նալբանդյանն ասում է, որ ծրագիրը երկու նպատակ ունի՝ պատմամշակութային արժեքների վերականգնում և նպաստել զբոսաշրջության զարգացմանը։ Սա իմ նախաձեռնությունն է, բայց իմ բոլոր ընկերներն են մասնակցելու այս նախաձեռնությանը, որովհետև բոլորն էլ պատրաստական են այս բարի գործին մասնակիցը լինելու։ Մենք փորձելու ենք նաև վերանորոգենք Հոռոմայրի շնող այդ աստիճանները, քարի աստիճանները, որպեսզի կարողանանք Սուրբ Նշանը, Հոռոմայրը և Քոբայրը կապենք միմյանց հետ, որովհետև նախկինում ճանապարհը եղել է այս ձևով, և Քոբայրից մինչև Սուրբ Նշան մենք կփորձենք նաև հետաքրքիր դարձնենք մեր տուրիստների համար, որովհետև սա մի հետիոտների համար կդառնա ճանապարհային արահետ, որը կկապի մի քանի եկեղեցիների։ Լոռին ունի տուրիզմի զարգացման բոլոր հեռանկարները և գուգարած թեմի հետ ակտիվ աշխատելով պատմամշակութային արժեքները փորձում ենք պահել ուշադրության կենտրոնում, ասում է Արթուր Նալբանդյանը։ Մշակութային նախարարության հետ ճարտարապետն արդեն աշխատում է և մեկ ամսվա ընթացքում փաստաթղթերն ամբողջությամբ պատրաստ կլինեն ու կսկսվեն շինարական աշխատանքները։ Այս ճանապարհ մեր բոլոր սրբավայրերի նկատմամբ պետք է ուշադրություն սևեռենք և հորդորենք արդասամանում Սպյուռքում գտնվող մեր հայրենակիցներին, որ իրենք ևս ոչ թե այս և մյուս, ընդհանրապես տեր կանգնեն մեր ազգային ժառանգությանը, տեր կանգնեն և վերականգնենք, փրկենք և քալիք սերունդներին ի պահ տանք, որ նրանք էլ հբարձրանան ասելով ահա մեր անցյալը, ցույց տան անցյալը ներգան և դեպի ապագա քայլը։ Հովհան Օզնեցու 1300-ամյակի նվիրված միջոցառումների ավարտին այս եկեղեցին նույնպես վերանորոգված կլինի և մենք այդ շրջանակներում կտոնենք նաև այս եկեղեցու բացում։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Օձուն։